Պարոն վարչապետ, ձեր կառավարման 3 տարիների ընթացքում որն եք համարում ձեր ամենամեծ ձեռքբերումը եւ որն եք համարում ամենաառանցքային բաստողումը։ Եվ եթե սկսեիք նորից կամ վերընտրվեք, ինչը կփոխեք առաջին հերթին։ Շնորհակալություն։ Մեր ամենամեծ խնդիրը իհարկե այդտեղ կարծում եմ այդ հարցի պատասխանը բոլորս գիտենք 44 օրյա պատերազմը եւ անզարգացումները, որ տեղի են ունեցել Ղարաբաղի հարցի շուրջ։ Բայց ես այդ թեմային, գիտեք, ես բնականաբար հատկապես 44 օրյա պատերազմից հետո անընդհատ վերադառնում եմ 2018 թվական եւ փորձում եմ այն ժամանակվանից դասավորել ամեն ինչ նորից։ Ես չի ասի, թե ամեն ինչ ճշգրիտ նույնությամբ կկրկնեի։ Իհարկե, բայց մեծ հաշվով Ղարաբաղի հարցում բանակցային գործընթացը եւ պրոցեսները, որ տեղի են ունեցել, իմ կարծիքով 2018 թվականի ապրիլի դրությամբ մենք հայերեն չեմ, վստահ չեմ, որ ճշգրիտ կասեմ, թե ոնց անցնում, բայց տոչկան եւ ազվրատան անցել էինք արդեն, այդ միանշանակ անշրջելիության կետը, անդառնալիության կետը անցել էինք, եւ ես այս ամբիոնից առիթ ունեցել եմ դրա մասին մանրամասն խոսելու։ Ես ասացի արդեն, որ գործնականում ամեն ինչ ասված է, չնայած դեռ կան կարևոր նյուանսներ, որոնք եթե առիթ լինեն, այդ նյուանսների մասին նույնպես կխոսենք։ Ամենամեծ ձեռքբերումը համարում եմ այն, ինչի մասին քիչ առաջ խոսեցի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին համարում է, որ ինքն է տերը մեր երկրի, եւ դա ի վերջո այն նպատակներ, որի համար արվել է 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը, եւ այդ նպատակը իրագործված է։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն եւ մեր հանրությանը հուզող մի կարևոր հարց։ Թուրքիան մեր թշնամին է, մեր բարեկամն է, թե մեր հարևանը։ Թուրքիան, ես արդեն ասացի, բազմից եմ պատասխանել այդ հարցին։ Թուրքիան մեր թշնամին է, որը նաեւ մեր հարևանն է։ Ասենք, գիտեք ինչ, որովհետեւ սովորաբար թշնամինները հարևաններ են լինում, որտեվ ասենք օրինակ դժվար կլիներ պատկերացնել, որ հասարակածից ներքև գտնվող որևէ պետություն այսօր համարվեր մեր թշնամին։ Սա եթե այդպիսի բան տեղի ունենա, այդ նշանակում է մեր երկիրը անգամներով գերազանցել, այսօր իրենց տարածաշրջանից դուրս թշնամի ունեն միայն գերտերությունները, մնացած բոլոր պատմության մեջ գոյություն ունեցած բոլոր թշնամիները միևնույն ժամանակ հարևաններ են։ Ես մենք ուրիշ բան ենք ասում ենք, որ ի վերջո եկել է ժամանակ արձանագրելու, որ այդ թշնամանքը պետքա կառավարվի, որովհետև ի վերջո, երբ որ այդ թշնամանքը երում է, նա X պահի բերում է պայթյունի։ Սրա մասին է խոսքը։